Այսօր Եվվաղը խորհրդաժողով տալիջին մեջ պեմ գպարսանա հոպենտմեն հոյեջըտ արին բարախումպը ներգայացնելու համար հայոց հովիկ դարեգան ելույթը։ Այս մասին խոսելու համար այժմ ուղագի օրենքի հյուրընկալենք խումբի քեղարվեստական ղեկավար և բարուսույց Կայանե Մազունյանին։ Բարի եկա ձեզ, Կայանե, Future-ի դաղավարեն ներս։ Կայանե, նախ հայոց հովիկ, հովիկը հոյով, ինչպես սկսես, ինչ կնշանակի և ինչու համար հայոց հովիկ այս տարի։ Մեր ելույթը նվիրված է Խաչատուր Ավետիսյանի 90-ամյակին և հայոց հովիկը Խաչատուր Ավետիսյանի ստեղծագործություններեն մեկն է, իսկ ելույթը որոշեցի անվանել այդպես, որովհետև ամբողջ ելույթի ընթացքին շատ բարձ պիտի հանդիսատես սկա, որ լեցուն է հայկականությամբ ելույթը և կարծես հովմը կպչե հայկական և իր հետը գպեր է, այսինքն Խաչատուր Ավետիսյանի երաժշտությունը իր հետը գպեր է ամեն ինչ, որ զուտ հայկական է։ Իսկ Խաչատուր Ավետիսյանի մասին շատ հագիրչ, մինչ մեր ագենտիրները ուղագիորեն գրնան դեսնել հատվածներ բարային այս ելույթեն։ Ուրեմն Խաչատուր Ավետիսյանը ստեղծագործած է 60-ական, 70-ական թվականներում և 80-ական, ինքը մասնակիտությամբ, առաջին մասնակիտությամբ եղած է կանոնահար, և անոր համար իր երաժշտություններում մեծ մասին մեջը մենք կլսենք կանոնը, և նաև եղած է Հայաստանի Կոմիտասի անվան պետական երաժշտանոցի ժողովրդական գործիքներու բաժնի ամբիոնի վարիչը և հիմնադիրը, ինքն էր, որ որոշեց և հարմար տեսան, որ հայկական ժողովրդական գործիքը մտնե կոնսերվատուար և ուսուցանվի որպես մասնակիտություն, ինչպես տասական մյուս գործիքները երաժշտական, և նաև խմբավար է, ղեկավարած է Հայաստանի բարի պետական անսամբլի երաժշտական բաժինը, անոր համար ահագին մեծ տիպով ստեղծագործություններ ունի, որ կրված են հադուկ բարային պեմատրություններու համար, ինչպես այսինքն բարային պեմատրություն, այսինքն հադուկ բարելու համար, հադուկ բարելու համար, երբ որ այսինքն շատ սեղմ ժամանակի առումով 3 վարգյան հավանաբար, որ պեմի համար շատ սեղմ ժամանակ է 3 վարգյանը, երաժշտությունները հիմնականը բոլորը ունին սկիզբ, զարգացում և ավար շարադրության պես, այո, շատ նման է շարադրության, դրամապանական ամբողջ շարք մգանցնի երաժշտությունը, և որոշ ռիթմնակ ունենա, օրինակ դուք երբ որ ձեր խումբը այսինքն սորվեցնեք 1, 2, 3, 4 ինչ-որ կտեսնենք, այսինքն ադոր կհարմարի, այո, հիմա ամեն մանավանդ որ ժողովրդական երաժշտության վրա հիմնված է, ունին ժողովրդական երաժշտություններ, իրենց չափեր ունին, ես երաժշտության մասնակից չեմ, բայց շատ թյուրին եղավ այս անգամ, մանավանդ փոքր դարիքի բարողներուն փոխանցել երաժշտությունը և իհարկե երաժշտության միջոցով բարային շարժումները։ Թյուրին էր նաև ցեզի, այսինքն բարուսույցներուն ցեզի իբր քե արվեստական ղեկավար և ձեր ցեզի և օգնականներուն որպես բարուսույցներ։ Անցամբ ինձի համար թյուրին էր, որովհետև երևիտ է ես վերջին ժամանակաշրջանին շատ ավելի բարդ պեմատրություններով սպահած էի և Խաչատուր Ավետիսյանի երաժշտության բարձությունը, ոչ անպայմանորեն ես բարձություն բացասական իմաստով գսեմ, որ կգարձեմ, որ արվեստի մեջ բարձությունը շատ բարդ ծերկբերումն է, և անոր համար այդ բարձության մեջ ստեղծագործելը ինձ համար մարդահրավեր էլ չգրկնել տասական պեմատրություններ, որովհետև ես անցամբ իմ ամբողջ մանկությունս և բադանեկությունս անցուցած եմ աս երաժշտություններում վրա բարելով, և շատ դժվար էր անգամ ևս ուրեմն տեսնել աս ամեն ինչը և պեմին վրա տնել հերու ան ամեն ինչ են և նոր մոտեցում և նոր ուղություն դալում։ Ինչ ես որ նշեցիք և ճիշտ այս տաղավարեն քանի մարիտներով խոսած ենք վերջին դարիներում, գուցե վերջինը Սասունցի Թավիթներ, եթե չեմ սխալիր, Սասունցի Թավիթի ներգայացումներ, չէ, երևի Լեռներու Գանչը, Լեռներու Գանչը, ես սկսա խառնել, ինչպես դուք նշեցիք, անոնք յուրահատուկ էին և ինչ որ հասկացաք, ինչ-որ ավելի դժվար էր անոնք պեմատրության ասենք պատրաստելը կամ ավելի չանք կխլեր թե ցեզմե և թե բարողներեն, այս կնշանակե որ այսօրվա և վաղվա բարերը ավելի իրենք ավանդական ոճն են կամ անպայման ձեր շունչը դարձյալ գա ասոնց մեջ։ Իհարկե, ինչպես որ ասի քիչ առաջ, ինձի համար միշտ խնդիր է բարը ներգայացնել յուրովի, և ոչ թե որովհետև
որովհետև բարձաբես կմահաջիկ է այդ ամեն ինչը, որովհետև ստեղծագործությունը միշտ կապված է իր ժամանակին եւ իր դեղին հետ։ Ուրեմն ես այսօր Բեյրութի մեջ կաշխատիմ լիբանանահայ բադանիներու եւ երդասարտներու հետ եւ չեմ գնար այդ իրականությունեն դուրս գալ, եթե ուզեմ, եթե իմ նպատակս է ճիշտ, ասենք թե ճիշտ աշխատելը։ Ստեղծագործությունները միշտ կապված են իրենց հետ եւ անոր համար իրենք շատ ավելի հանկիստ կնգալ են եւ նաեւ բեմի վրայի գադարում ավելի հարազատ կտվա հանդիսատեսին, որովհետև այդ ամենը գծնի իրենց իրականության են։ Իսկ տեխնիկարումով քանի բարող է այսօր Փեմբիդի Փարսանը այսօր է վաղը եւ բարերուն տիվը ինչ է եւ անշուշտ արդյոք երկու արարի ծևով է։ Այո, ելույթը կփականա երկու արար է, ուրեմն առանցին բարային համարներ են 18-ը հատ ամբողջովին հիմնված Խաչատուր Ավետիսյանի երաժշտության վրա, սակայն կորձածելով դարբեր մշակումներ երաժշտություններու, որովհետև մեկուկես ժամվա ընթացքին հանդիսատեսը բահել հետաքրքրված, որ նույն ժողովրդական գադարումները չլան, ուրեմն բարախումբեն այսօր Փեմ կներկայանան մոտ 135 բարող, ոչ բոլոր բարողները, այսինքն ամենափոքր խումբը չի մասնակցիր ելույթին, եւ ուրեմն երևի 8 դարեկան է այսօր ամենափոքրը Փեմին վրա, մինչև իհարկե երդասարտներ։ Իսկ քիչ առաջ ընդդիրներ կամ ագնդիրներ այս բարակային մեր սկրինին վրա կտեսնեին բարերեն հատվածներ, ինչպես ասինք, եւ գրնալ այսօր որ ներկա պիտի գտնվի հատկանշական պիտի լա քույր հակուսներուն ծևավորումը եւ ծևով մը բեքգրաունդնալ, ասինքն ընդառաջ միշտ բարային ներգացումներու կամ թատրոնի բոլոր այսպիսի ցերնակներու հատուկ բեքգրաունդներ ունենան, այս տարվան շատ զուտ հայկական է ինչ որ երևսա վիդեոներու մեջ։ Ուրեմն ստեղծագործությունը պետք է ամբողջականը լա, եւ եթե գխոսինք Խաչատուր Ավետիսյան, ուրեմն ստեղծագործված ժամանակի մեջ եւ ոճի մեջ ժողովրդական երաժշտությունը, ուրեմն շադեր գգարձեն, որ Խաչատուր Ավետիսյանի գործերեն մեծ մասը ժողովրդական են, որովհետեւ ինքը որպես արվեստագետ անքան լավ հաջողած է, անքան լավ ծևով ուրեմն քրել երաժշտությունը, որ ամբողջ ժողովուրդը շատ հարազատ սկա անոր հետ եւ շփոթե ժողովրդական կամ ասկակրական ստեղծագործությունների հետ։ Բայց ես շփոթե եւ ասի քանի մարիտներով արսի արտենցեզի, որ գարձեի, որ ժողովրդական երկեր են երկերը։ Այն հստակ շատ ծանոթ, օրինակ Հովիվներու բարի երկը, որ դարիներով տեսած ենք այս բառը, ի հայտ եկա, որ Խաչատուր Ավետիսյան է կամ այս վաճերով աղջիկը, որ ես երկեմ, դուն երկես, ամեն մարդ երկե, մեկնաբանեն երկիչներալ ինքը։ Գգարձեմ, որ իր հաջողությունը անոր մեջ կգայանա, որ մինչև այսօր եւ վստահ եմ շատ երկար ժամանակ իր երաժշտությունը պիտի անընդհատ մշակվի եւ մշակվող ովևէ մեկ արարգա հարստության նշան է, այսինքն եթե իրեն կարելի է ձևափոխել եւ տարբեր ձևերու մեջ ներգայացնել, անիգա իր հարստության մասին գխոսի, եւ ուրեմն քալով դարազներուն եւ դեկորին, ուրեմն ես քույներում եմ սիրահար եմ եւ գսիրեմ բազմազանությունը ընդհանրապես, բարերու դարազները ստեղծագործելը անկան դժվար չեն, որովհետեւ բավարար է ուշադիր լսել երաժշտությունը եւ արդեն քույնային երանգները իրենք կհայտնվին ինքնաբերաբար։ Հաջող մզիկներուն կհարցնեմ, ինչ քույն գտեսնեն այսինչ կամ այնինչ բարի մեջը, եւ շատ հետաքրքրական է, որ գարձես իրենք ալ վարժվեցան եւ հաջող ճիշտ լուծումներ կարաչարկեն իրենք ալ։ Իրենք ուրախ է երաժշտությունը ինքնաբերաբար քույները ավելի վարժելան, եթե հայկական է այդ մութ չէ, բայց ավելի դակ չէ քույները, կոց կարմիր, կոց մանուշակագույն, քույնը թերինը, այո, թակավորական քույները մերհին։ Եզրափակելու համար ցեզիալ Փեմին վրա դի տեսնենք, ծրագրված է, բայց քանի որ վերջին մեկ շաբաթը բավական անանգիստ եմ, հույսով եմ եկող 4 շաբաթ ընթացքին առողջությունս կներե, որ փաստաբան։ Եթե ոչ այսօր վաղը, հավանաբար։ Եվ անշուշտ պետք չկա նաև նշելու, որ բոլոր բարերը հայկական են, որտեղ նշեցիք Խաչատուր Ավետիսյանի մյուզիկներն ու երաժշտությունն է։ Այո, երաժշտությունը անպայմանորեն ուղեցույց չէ բարին դեսագը որոշելու, հայկական են, որովհետև վերջին համարյա իմ ամբողջ ստեղծագործական ընթացքը ես ինձի համար
ուրեմն հստակ ծրագիր դրածեմ երեխաներուն հետ աշխատել հայկական մշակույթի եւ արվեստի ոլորտի մեջ, որովհետեւ մնացած ամեն ինչը շատ արադորեն կմատուցի բոլորին եւ գրնան ովեւե մեկտեղ շփվել ուրեմն օդար արվեստի հետ, բայց իհարկե ինչպես որոսի ամեն ինչը ժամանակագից եւ բավականին անձնական երևի ակնոցով դիտված։ Այսինքն կսպասենք դեսնել այդ Խաչատուր Ավետիսյանի երաժշտությունը, որոնց վրա բարած են շատ-շատ էր ավանտական ոճով, այս պարակային ավանտականի եւ արտիագանի ծևով խառնուրդով։ Այո, այս գիշեր ժամը 8:30-ին եւ վաղ ժամը 7-ին խորհրդաժողովներ Թալիջի մեջ։ Հաջողություն Ցեզիկյանի եւ Արին Բարախումպին, Հոպենտեն Հոյեջտի Արին Բարախումպի դարեկան ելույթն է եւ նաեւ Փարի Ամանոր շուտով։ Շնորհակալ եմ, Շիրազ։ Հաջողություն։